Բարև ձեզ, առաջին լրատվականը սկսում է շարունակում իր աշխատանքը ուղիղ եթերում եւ հարցազրույցը կսկսենք շատ հրատապ լուրից օգոստոսի 3-ին ժամը 9-ից սկսած ադրբեջանական ստորաբաժանումները կոպիտ կերպով խախտել են հրադադարի ռեժիմը պաշտպանության բանակի դիրքերի ուղղությամբ կիրառելով նռնական ետեր եւ անօթաչուներ ժամը 15-ի սահմաններում շփման գծի հյուսիսարևմտյան հատվածում ադրբեջանական ստորաբաժանումները կիրառել են հարվածային անօթաչու թռչող սարքեր ինչի հետևանքով զոհվել է պաշտպանության բանակի մեկ զինծառայող եւս 8 զինծառայող ստացել են տարբեր աստիճանի վիրավորումներ։ Արցախի պաշտպանության նախարարությունից ավելի վաղ հայտնել էին, թե խաղաղապահ հարաքելություն իրականացնող ռուսական զորախմբի հետ միջոցներ են ձեռնարկվում իրադրությունը կայունացնելու ուղղությամբ, ինչ է կատարվում Արցախում եւ որքանով է այս ամենը պայմանավորված աշխարհաքաղաքական տարբեր իրողություններով, կզրուցենք ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խուրշուդյան, ինչով է պայմանավորված որված ձեզ այս էսկալացիան եւ որքանով այն նրա համար կարող էր առիթ հանդիսանալ, նաեւ անվտանգության խորհրդի քարտուղարի այն հայտարարությունը, որ Հայաստանը փորձում է տարանջատել հայ-ադրբեջանական հարաբերությունները Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ այդ խնդրից, այդ ընթացքից եւ որքանով այս ամենը միմյանց կապված։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը դժգոհ է ընթացքից, ոչ միայն բանակցային ընթացքից, այլ ընդհանրապես աշխարհակաղական տեղաշարժերից, որոնք տեղի ունենում ոչ իր օգտին, և ինքը խնդիր ունի օր առաջ հասցնել այս կամ այն կերպ գոնե ֆիքսել, հա, այսպես կապիտալիզացնել, այսպես ասենք, պատերազմի արդյունքում ստացած իր առավելությունը։ Կոնկրետ այս դեպքում ինքը փորձում է մի կողմից դիրքային առավելությունների հասնել, որտեղ լայնամասշտաբ պատերազմի մասին չի խոսքը գնում, այլ ինչ-որ դիրքային լոկալ, ուրեմն հակամարտության եւ հարձակումների, թեև նույնիսկ դրոններ են օգտագործվել ըստ պաշտպանության բանակի։ Մյուս կողմից դրանով նաեւ ճնշում գործադրել Հայաստանի վրա կորզելու համար, այդ հոգեբանական հավաշտ ճնշումը կորզելու համար այն զիջումները, որին Հայաստան չի գնում։ Խոսքը վերաբերում է թե Միջանցքին այսպես կոչված, հա, իրենց բաղձած, թե մնացած հարցերին, կարգավիճակին վերաբերող հարցին, դելիմիտացիայի հարցին, որը ավելի շատ քողարկված է, տեսեք, իրենք բացահայտ դժգոհություն չեն հայտնում այդ հարցում, բայց դելիմիտացիայի հարցում նույնիսկ եթե որևէ ընդհանրապես որևէ տարբերակով եթե սկսվի դելիմիտացիա դեմարկացիայի գործընթացը, Ադրբեջանը դա ձեռք չի տալու, որտեղ ինքը բոլոր դեպքերում, բոլոր քարտեզներով խախտել է այդ քարտեզները եւ ստիպացելնել դուրս գալ։ Ինչքան էլ փորձի հետագայում ձգձգել այդ գործընթացը, բայց աշխարհի համար ակնհայտելնելու չէ, որ դա ինչ իրավական հիմք է դրվելու դելիմիտացիայի հարցում։ Այնպես որ ինքը հիմա օգտվելով նրանից, որ ամեն դեպքում աշխարհի ուշադրությունը կենտրոնացած է Ուկրաինայի վրա, բայց մյուս կողմից Ռուսաստանը այստեղ թուլանում եւ արևմուտքի ներգրավում արևմուտքի դերակատարումը տարածաշրջանում ավելանում եւ գնալով ավելի դժվար է իր համար լինելու, ուրեմն նման կարգի արկածախնդիր եւ միջազգային իրավունքին հակասող քայլեր ձեռնարկել, ինքը փորձում է ուր առաջ հասցնել, ուրեմն մաքսիմալը կորզել այս գործընթացներից, որից էլ եմ ասում ինքը դժգոհ է եւ սա նաեւ իր դժգոհության արդյունք է։ Պատահային միանգամից եւ հիմա եւ կարգավորումներ եւ Լեռնային Ղարաբաղի հետ։ Այո, այն ինչ որ նաեւ Թուրքիայի իր ավակ եղբոր շուրթերով է, հա, դա հնչեցնում, որ խաղաղ պայմանագիր եւ այն ակնհայտ է, որ խաղաղ պայմանագիրը չի կարող մեկ օրում կնքվել եւ դա կնշանակի ուղղակի տոտալ զիջումներ Հայաստանի կողմից, որտեղ մենք գիտենք ինչ են հասկանում խաղաղ պայմանագրի տակ, չնայած Հայաստանը կողմ է խաղաղության եւ կողմ է խաղաղ պայմանագրի, բայց բնականաբար դա կարող է տեղի ունենալ միայն ադրբեջանական զորքերի դուրս քաշման պայմաններում Հայաստանի տարածքներից, Արցախի կարգավիճակի ուրեմն ձևակերպման պայմաններում, ուրեմն ապաշրջափակման ամբողջական ապաշրջափակման պայմաններում, որը նաեւ կերաշխավորված կլինի հետագայում, ուրեմն դա չխախտելու ինչ որ երաշխիքներով, հա։ Այնպես որ այս պարագայում Ադրբեջանի համար այսպես հետարքիր է, որ օգոստոսը միշտ էլ պարբերաբար հասրացման ամիս է եղել իրենց համար, 15 թվականն էլ ես հիշում եմ, որ էլի այդ սամանային մարտերը, այդ արկածախնդրությունները եւ հարցակումները, որ Ադրբեջանը իրականացրեց հենց օգոստոսին էր, բայց համենայն դեպս օգոստոս-սեպտեմբեր էլ էս շրջանն է իրանց մոտ ակտիվացման, բայց համենայն դեպս ես կարծում եմ, որ լավ է, որ պաշտպանության բանակը նաև նշում է, որ կարողանում է ետմղել այդ հարցակումները, մանավանդ նախորդի մասին, էս մեկի մասին դեռ մեկ տեղեկություններ կստանանք, բայց նախորդը կարծես թե հաջողությամբ հնարավոր է եղել կառավարել իրավիճակը եւ
այդ մղել այդ ոտնձգությունները հակառակ։ Որքանով է լաչինի միջանցքի այդ Հայաստանը Արցախի հետ կապող այդ նոր երթուղու Ադրբեջանի այդ պահանջը առաջարկը։ Արմեն Գրիգորյանը Արմեն Պրեսին նշել է, որ Ադրբեջանի այդ պահանջները լեգիտիմ չեն, նշել է նաև, որ կա գոյություն ունի պլան այդ ճանապարհային քարտեզ այդ նոր ճանապարհի վերաբերյալ եւ այն փաթեթային է ներառում մինչեւ 2023 թվականը։ Չի շտապում Ադրբեջանը եւ ինչ պետք է անի հայկական կողմը, ինչ հնարավորություններ, ինչ լծակներ ունի, որպեսզի կարողանա ակնհայտ այս էսկալացիայի նպատակը որոշակի ճնշումներ գործադրել եւ կորզել նաեւ սպարագայում, մենք գիտենք նաեւ այդ Լաչինի միջանցքի վերաբերյալ։ Այո, տեսեք, ինքը դեմ է տալիս, ասում է հենա ճանապարհը պատրաստել եմ օգտագործեք, իսկ Հայաստանը ասում է գերիներին ազատ թող նախ, եթե խոսքը գնում է ուրեմն պայմանների կատարման համար ստորագրվածի, եւ նույնը պնդում են նաեւ Միացյալ Նահանգները, Բլինկենի վերջի հեռախոսազրույցում ոչ մի Հայաստանն ուղղված որևէ ուրեմն պահանջ, որևէ հորդոր չի եղել, հակառակը ուրեմն դրական արձագանք է եղել Հայաստանի կեցվածքի եւ ուրեմն կառուցողական կեցվածքի համար եւ հակառակ Ադրբեջանն ասվել է պաստոր դերիներին, այն ինչ որ խոստացել ես բոլոր տեղերում եւ այդ թվում պարտավորություն ես վերցել ուրեմն նոյեմբերի 9-ի հայտնի համաձայնագրով։ Այս իմաստով Ադրբեջանն դիվանագիտական առումով մինուսի մեջ է բոլոր տեսակներում, բոլոր հարթակներում, բայց ինքը ստիպված է այդ փորձում է ամեն դեպքում լրացնել ռազմական ինչ-որ ճնշումներով, հոգեբանական ճնշումներով, որպեսզի այն դիվանագիտական ճնշումը, որ իր վրա հիմա կա արևմուտքից, ինքը դրանից խուսափի ռուսների հետ վստահաբար համագործակցաբար, որտեղ այն տարօրինակ կեցվածքը, որը նախորդ այս 3 ժամ առաջ որվա էսկալացիայի հետ կապված Ռուսաստան դրսևորեց, կարծես թե ոչինչ չի եղել։ Ռուսաստանը օգոստոսի 1-ին հայտարարեց իր տեղեկագրում, որ որևէ արցանագրություն խախտման չի եղել, չի արցանագրվել, հետաքրքրի ի տարբերություն թաղավարտի ուղղությամբ հրադադարի խախտմամբ, երբ Ռուսաստանը հստակ արցանագրել էր հրադադարի ռեժիմի խախտումը, այս անգամ այս ինչով էր պայմանավորված այս Ռուսաստանը։ Նա որ իր հետ համաձայնեցված է։ Որտեղ որ իր հետ համաձայնեցնում են, ինքը ասում է ոչ ոման տեղի չի ունեցել։ Այդ ճնշումը Հայաստանի վրա համաձայնեցված եւ համատեղ է։ Դա ռուս-ադրբեջանական ճնշում է։ Դա ռուս-ադրբեջանական ալյանսի գործողություններ են։ Ես ուղղակի ապշում եմ, երբեմն մեր մոտ այնպիսի փորձագետներ կան, որ հիացած են, չգիտես ինչի, Ռուսաստանի այսպես փրկարար դերակատարությամբ Արցախում ներկայությամբ եւ այլն, առանց տեսնելու, որ քայլ առ քայլ, փարուխ առ փարուխ, այն որ ասում է, այս դիրքերն էլ եթե պաշտպանության բանակը պինդ չգտնվեր, ետ չմղեր, կարող ենք նաև կորցնենք մեծ տարածքներ այս ուղղությամբ, վանքի ուղղությամբ։ Այս տարօրինակ է, որ Հայաստանում դեռ կա այդ մտածողությունը, շատ դեպքերում դա ուղղակի իրավիճակին չտիրապետելու հետևանք է, բայց մյուս կողմից էլ նաև ես կարծում եմ շահերի ազդեցության գործակալների ուղղակի դիրքորոշում է, որոնք որ այստեղ ամեն գնով փորձում են Ռուսաստանի ազդեցությունը պահել տարածաշրջանը, որը այսօր գործում է Հայաստանի շահերի դեմ։ Եվ հետ մեկ հետաքրքիր հանգամանք եւս, որ Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցի ժամեր առաջ տեղի ունեցել նաեւ Լավրով-Միրզոյան հեռախոսազրույցը, եւ ինչի մասն է խոսում այն, որ միևնույն օրում խոսում են այսպիսի բարձր մակարդակով զրույցներ են տեղի ունենում, նաեւ կուզեմ մեկնաբանեք Քերին Դոնֆրիդի հեռախոսազրույցները Հայաստանի եւ Ադրբեջանի հետ։ Քերին Դոնֆրիդին անմիջապես հաջորդեց էսկալացիան, ինչը նշանակում է, որ Միացյալ Նահանգները պահում են իրենց ուշադրությունը այստեղ եւ ամեն կերպ փորձում են թեկուզ դիվանագիտական ճանապարհով, իսկ այդ զանգերը դիվանագիտական ճնշման էլեմենտներից մեկն է, թույլ չտալ էսկալացիա, հա, եւ եթե կա էսկալացիա, փորձել այն հանգցնել, հա։ Եթե Ադրբեջանը չի հետևում եւ շարունակում է, ես կարծում եմ կարող են ավելի կոշտ դիվանագիտական միջոցներ ձեռնարկել Միացյալ Նահանգները, թե ինչ հիմա չեմ կարող ասել, կախված կլինի թե ինչ ծավալների կհասնի այս սամանային, այսպես ասենք, ինցիդենտները, հա, որը եմ ասում, խոսքը լայնամասշտաբ պատերազմի մասին չէ, որտեղ ես կարծում եմ Ռուսաստանը թույլատրել է Ադրբեջանին կամ նույնիսկ հորդորել է Ադրբեջանին, մենք չգիտենք որտեղ է նա թույլատրում, այսինքն հագուր տալիս Ադրբեջանի ցանկությունները, իսկ որտեղ ինքն է խնդրում Ադրբեջանին, որ ճնշում գործադրի Հայաստանի վրա ինչ-ինչ հարցերում զիջումներ կործելու համար։ Ես կարծում եմ, որ թույլատրությունը վերաբերել է այս անգամս ձեզ թույլտվություն է եղել։ Միանշանակ, միանշանակ։ Եթե Ռուսաստանը ասում է ոչինչ չկա, չեմ տեսնում, ուրեմն ինքը պետք է հայտարարի աշխարհով մեկ, որ ինքը զրո է այնտեղ եւ իր ներկայացուցիչներն են ուղղակի կույր են, հաստ ուրեմն ակնոցներ պետք է փոխհավաքեն, գնենք Պուտինի, Լավրովի եւ իրենց այսպես կոչված խաղարարների համար, որոնք որ ոչ այլինչ են, քան ուղղակի ռուսական օկուպացիոն զորքերի ինչ-ինչ խաղապաներ, հա, եթե իրենք այնտեղ զուտ ապահովում են Ռուսաստանի ներկայացուն եւ ոչինչ չեն անում ուրեմն Ադրբեջանի ոտնձգությունները զսպելու համար, հերիք չի, մի բան էլ ասում են, այդպեսի ոտնձգություններ չկա, երբ որ դրանք լինում են, հա,
Փարուխի դեպքն էլ հիշեք, երբ որ դեպքը տեղի ունեցավ, ռուսները լռում էին, ոչինչ չէին ասում։ Միջև Միացյալ Նահանգները չհայտարարեցին, որ Ադրբեջանը խախտել է ուրեմն պայմանները զինադադարի, որ Ադրբեջանը դուրս պետք է բերի այդտեղից իր զորքերը, հետո ֆրանսիացիները չհայտարարեցին, նոր այսպես տեղից շարժվեցին, ռուսները ասացին, հա ճիշտ է, այնտեղ խախտում է տեղ ունեցել, որից շատ նեղվեց Ալիևը, այն տոնով ընդ որում սկսեց խոսել, որ չհասկացա, մեզ թույլ եք տալիս, համ պայմանավորում ենք, որ այսպիսի բան են անենք, կոպիտ ասած միասին ենք հանցանքը կազմակերպել եւ իրագործել, բայց հիմա մեր վրա եք միայն բարդում, հա, մեր գլխին եք ուզում միայն ջարդեք։ Այդ տոնով էր նա խոսում ռուսների հետ եւ իրենց պաշտպանության նախարարության նաեւ հայտարարությունը, որը ուղղակի սուտ հանեցին ռուսներին, ցույց է տալիս, որ այլ պայմանավորվածություններ են տեղ եղել, հիմա նույնն է, հիմա այստեղ է Հայաստանը։ Պայմանավորվածության նպատակը Լաչինի այդ ալտերնատիվ ճանապարհի հարցում Հայաստանի վրա ճնշումներ ես կարծում եմ շատ ավելի համալի, շատ ավելի համալի, եթե դրանից հետո Պուտինը եւ Լավրովն է խոսում Փաշինյանի հետ, այսինքն ճնշումը գործադրեցին, սպառնալիք կա էլ ավելի էսկալացիա, ավելի մեծ ճնշում գործադրելու եւ հիմա արդեն Պուտինը զանգում է, այնպես որ ասում է բաները, հա, սերը հավաքելու, այդ կաթնասերը հավաքելու ուրեմն համար, այսինքն այն սլիվկիները, հա, այնպես որ ասում է, ստանա այն, ինչ որ ակնկալում է Հայաստանի իշխանություններից, ես հույս ունեմ եւ հորդորում եմ, որ Հայաստանի իշխանությունները չզիջեն նման պարագայում, որովհետեւ եթե վտանգ կա ամբողջական ռազմական էսկալացիա, այսինքն պատերազմի, ուրեմն ռուսները պետք է կողմնորոշվեն, ում կողմն են կանգնում այդ պատերազմի դեպքում, չեմ բացառում, որ էլի ոչինչ չեն միջամտի եւ կասեն մենք նաստուտնիետ, այն որ ասում եմ, մենք այդտեղ զրո ենք, կամ էլ չեմ ասում, հա, էլ չեմ ասում, որ ինչ-ինչ ձևերով, ոնց որ պատերազմի ժամանակ 2020 թվականի աջակցեցին Ադրբեջանին, նորից սկսեն աջակցել, այդ դեպքում Հայաստանը լիակատար հնարավորություններ կունենա ձերբազատվել ռուսական կապանքներից եւ ստանալ արևմտքի աջակցությունը, այդ թվում Արցախի անկախությունը ճանաչելու այս անգամ արդեն կոսովացման ճանապարհով գնալու, որովհետեւ այլ տարբերակում արևմուտքը, եթե ասում եք ներեք, եթե դուք ռուսների հետ միասին եք այդ ամեն ինչ կարգի բերում եւ կարգու կանոն հաստատում եւ կարող եք, դե գնացեք արեք, խնդիր չկա, ես կփորձեմ էսկալացիայից զերծ պահել, ինքը իր գործառույթը հիմա դրանում է տեսնում եւ պահելով իհարկե Մինսկի խմբի շրջանակներում Արցախի հարցի կարգավորման գործընթացի այդ սկզբունքները, հա, բայց եթե մենք ակնհայտ արդեն մարտահրավեր ենք նետում Ռուսաստանի պատասխան իր նետած մարտահրավերին, դուրս են գալիս հապկից, հա, դուրս են գալիս միասնական այդ հակաօթային պաշտպանության ռեժիմից, զորքերի այդ բանից, կարգավիճակից, դուրս են գալիս ուրեմն բազայի պայմանագրից եւ այլն, հերթով քայլ առ քայլ դա պետք է անել, ամեն դավաճանական քայլ Ռուսաստանի պետք է ստանա պատասխան, եթե իրենք տեսնում են, որ իրենք ամեն ինչ անում են մեր գլխին եւ այստեղից ոչ մի արձագանք չի լինում, ավելին այստեղի իրենց գործակալական ցանցը 5-րդ շարասուն իրենց ճղում է, որ Ռուսաստանը ամեն ինչ ճիշտ է անում, հասկանում եք, այդ դեպքում ինքը շատ ավելի վատ բաներ կանի Հայաստանի դեմ, շատ ավելի կխորացնի իր այդ վիճակը հակահայկական, իսկ եթե ինքը տեսնի, որ պատասխան է ստանում, այն էլ հիմա ինքը թուլացած վիճակում է, ինքը հաջորդ քայլը չի անի, որ գոնե հաջորդը չստանա, քթին են որ ասում, հա, այսինքն եթե ինքը գիտի, որ մի քայլ անելուց մենք դուրս են գալիս հապկից, բայց մյուս քայլ անելուց մենք կարող ենք բազան ուղղակի ասենք հաջողություն կամ համատեղակայության պաշտպանությունից դուրս գանք, ինքը արդեն հաջորդ քայլը չի անի։ Բայց դες ինչն է կաշկանդում իշխանություններին, որ ակնհնդական անեն եւ ամեն համապատասխան քայլին հետո այլ քայլ հաջորդի ձեր թվարկածի այդ տրամաբանությամբ։ Ես կարծում եմ այն հանգամանքը, որ դեպի վրա ռուս խաղապահներն են Արցախում, մենք դիտենք։ Այո, միանշանակ։ Ես կարծում եմ իշխանությունները հիմա շատ ավելի ազատ են նման քայլեր անել, քան օրինակ մի քանի ամիս առաջ, որովհետեւ իրենք հաղթահարեցին 5-րդ շարասյան ճնշումը և ապահովեցին ուրեմն կայունությունը, այսինքն իշխանության կայունությունը։ Նկատում եք դիմադրության շարժումը։ Այո, Մայիսյան այդ հա ռուսամետ այդ շարժումները, հա, որը որ ուղղված էր հենց Հայաստանի, Հայաստան ներսից թուլացնելու եւ առավելագույն զիջումներ ապահովելու Ադրբեջանի եւ Ռուսաստանի համար։ Եթե Հայաստանի իշխանությունը կարողացան դա հաղթահարել, ուրեմն շատ ավելի կոնսոլիդացված է այսօր Հայաստան ներքին առումով եւ ինքը կարող է այդ քայլերին դիմել Ռուսաստանին ի պատասխան, Ռուսաստանի հակահայկական քայլերին ի պատասխան։ Որքանով են Միացյալ Նահանգները կամ Արևմուտքը շահագրգռված իր ներկայությամբ այստեղ։ Տեսեք, այս ծավալի, այս քանակի դիվանագիտական միջամտություն, զանգեր, այցեր երբևէ Հայաստանում չի եղել։ Այլ ու այլ այս բարձր աստիճանի, հա, բարձր մակարդակի մնում է հաջորդը Բլինկենը գա, մյուսն էլ Բայդենը, Էլնին գա։ Ասենք հետարքիր կլինի դեպ, օրինակ ես իմացա, որ Պոմպեոն Տայվան է այցելել։
cam planavorum e hamen endepes ir aitse tvume te ink nakhkin petk artu arache bats ink shat man giti arsakhan paterazmi masin mandramasner ev ornak shat etarkir klner ete amerikatsnere voroshein hordorein ornak irents mrtsakits kusaktsyan nerkalshchin aitselel hayastan a vorpes tarberak gortsikarkazm shat uni miatsal nanner haskanmek ev nman aitsere shat karevor en el չեմ խոսում, որ միացել նահանգները այդ այցերից եւ զանգերից բացի բնականաբար ունի ճնշումների մի ամբողջ ծաղկաբույլ, որոնք արտահայտվում են թե միացել նահանգների կոնգրեսի Ադրբեջանի վրա, թե Ադրբեջանի դեռ Ռուսաստանի վրա ինչ որ ունեն, կամաց-կամաց օգտագործում են։ Ես նկատի ունեմ Ադրբեջանը։ Վերջերս կան տարբեր բանաձևեր, կա ուրեմն ազատության պաշտպանության ակտը հայտնի, որը կարող է հաջորդ տարի օրինակ Բայդենը վետո չդնի, հա, գիտեք, ամեն տարի նախագահը վետո է դնում, որպեսզի կարողանան աջակցություն տրամադրեն Ադրբեջանին, հա։ Կարող է կոսովացման սցենարը գնալ նաև Միացյալ Նահանգների կողմից, այն ինչ որ սկսվել է Եվրոպարլամենտում արդեն, կարող է խորանա, որտեղ եվրոպացիները հիմա հատկապես Տրամփի ժամանակ չէ իհարկե, բայց հիմա գործում են սինխրոնացված Միացյալ Նահանգների հետ, եւ այդ շարժերը Ադրբեջանի արկածախնդիր գործունեության եւ ոչ կոնստրուկտիվ գործունեության ի հակառակ կարող է սկսի էսկալացիան։ Ես հասկանում եմ այդ ամեն ինչը տեղի ունենալու նաև Հայաստանի համար բավականին ծանր պայմաններում։ Բայց դե կներեք, Կոսովոն էլ հեշտ չստացավ իր անկախությունը եւ բավականին ծանր շրջան անցավ։ Մենք պետք է փորձենք իհարկե խուսափել մաքսիմալ լուրջ ինչ որ արճակատումներից ռազմական, բայց ցանկացած տարբերակում, եթե այլ տարբերակ չկա, քան դիմադրելը, պետք է դիմադրել։ Բայց մենք ժամանակ մեկ տեսնում ենք, որ այդ դիվանագիտական այցերի զանգերի ֆոնին Ադրբեջանը այլ ավելի է գազազում եւ տեսնում ենք, որ էսկալացիան շարունակվում է, եւ այսօր ժամը 15-ի սահմաններում մենք տեսանք դրա նոր դրսևորումը։ Ինչո՞ւ ավելի գազազելը կապված է Ռուսաստանի ավելի մեծ, այն որ ասում է դուխ տալուն, թիկունքին ավելի ուժեղ կանգնելուն, որտեղ Ալիևը չկա այդքան ինքնուրույն նման բաներ նախաձեռնելու, այն էլ արևմուտքի դեմ։ Այն էլ այն որ ասում է զանցալով արևմուտքի ուրեմն միջնորդություններն ու հորդորները, հա։ Եթե դա անում է, նշանակում է ինքը լուրջ երաշխիքներ եւ աջակցություն է ստանում Ռուսաստանից, բայց դա չի նշանակում, որ ինքը չի ստանալու կոշտ, ուրեմն ինչ որ իրավիճակներ իր համար արևմուտքից։ Այդ կոշտ իրավիճակները, կարմիր գիծը ո՞րն է ձեզ նույն արևմուտքի համար, Հայաստանի եւ Ադրբեջանի պարագայում։ Ես կարող եմ դատել։ Մենք զրուցում ենք նաեւ ընդհանրապես, երբ զրուցում ենք նաեւ առաջ նախկին արտաքին գործերի նախարարի Արցախի, նա նշեց, որ արդեն կարմիր գծերը սահմանված են Բաքվի համար եւ նա ստացել է իր առավելագույն, այսինքն սրանից ավել նա չունի թույլտվություն, եւ այսինքն գործունեություն, ինչպես դուք դժտ նշեցիք, Ռուսաստանի թևեր տալով, միջև երբ միջև որ սահմանն է գնալու։ Հիմա տեսեք, ես արևմուտքի ներկայացուցիչ չեմ, որ իրենց ներքին պլանները ընդհուպ կարմիր գծերի ֆիքսումը, ուրեմն կարողանամ արձանագրեմ։ Ես ընդամենը գնահատում եմ արևմուտքի քայլերը կոնկրետ արևելույթ իր կողմից արվող գործողություններով, հա, այսինքն իր պլանները ես կարող եմ դատել իր քայլերով, իր գործողություններով։ Առայժմ այդ քայլերը բավականին ակտիվ են եւ ինքը ցույց է տալիս, որ ինքը ակտիվորեն ներգրաված է մնալու տարածաշրջանի գործերին և ճնշումներ է գործադրելու ոչ կոնստրուկտիվ կողմի վրա։ Թե որը կլինի հաջորդ քայլը արևմուտքի կոնկրետ Միացյալ Նահանգների, ես կդժվարանամ ասեմ։ Ես ուղղակի տրամաբանությունը տեսնում եմ դրա, որ դա լինելու է, եթե Ադրբեջանը նման կերպ շարունակի իր պահվածքը։ Եակը Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը որքանով է այն ակտուալ եւ որքանով հավանական է, որ այս հանգամանքներում, այս պայմաններում, երբ տեսնում ենք, որ Միացյալ Նահանգներում անգամ արդեն խոսում են Ռուսաստանը ահաբեկչական հովանավահաբեկչություն հովանավորող երկիր ճանաչելու մասին, որքանով է հավանական, որ նաեւ մի սեղանի շուրջ նստեն Մինսկի խմբի ձևաչափով։ Մինսկի խումբը, եթե միջև հիմա պահպանել են արևմուտքը, արևմուտքն է պահպանող Մինսկի խումբը, չի ցրում եւ նույնիսկ ասում է Ռուսաստանի հետ նույնիսկ պատրաստ ենք, այդ միակ ֆորմատն է, որտեղ իրենք պատրաստ են Ռուսաստանի կողքը նստել, հա։ Եթե պահում է, նշանակում է իրենք մեծ կարևորություն են տալիս դրան, եւ գոնը, եթե ոչ հիմա, իսկ հիմա իրոք տեսանելի չի, թե ոնց են այդ երեքով կարողանալու ինչ-որ խնդիրներ համատեղ լուծել, ապա մոտ ապագայում, երբ որ ռեժիմ կփոխվի Ռուսաստանում եւ կգա նոր ռեժիմ, որը կսկսի իր հարաբերությունները կարգավորել արևմուտքի հետ եւ ստիպված կսկսի զիջումներ անել, նաեւ կվերադառնա արևմտյան ֆորվատեր։ Այսինքն մենք Մինսկի խմբում կունենանք մոտավորապես այն վիճակը, որը կար 90-ականների վերջերին, երբ որ Մինսկի խմբում հիմնական դերակատարներ էին, ուրեմն Միացյալ Նահանգները,
masam Franțian, băi Franțian am văzut ojanda codelum. Michev Kivest. Michev Kivest, e tarașul nortuțiune, mi-a cel nahangne. Nici Kivest, e tot corsetin, e tarașul nortuțiune, e tarașul jani, handep, na eventech establishmenti, a văzut recavaluțian, pe pocțian, e tarașul nortuțiune cam. Mă gândesc, nu mai curca. Mă gândesc, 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 Հայաստանը, որտեղ տենց ակտիվ չի ներգրավում, պայմաններ է դնում, չէ, ասում է, հա, կմտնենք, բայց այս հարցով չէ, այս հարցով չէ, այս հարցով չէ, այս հարցով չէ, չէ, ինչ է ասում Հայաստանը, ասում է, մենք այդտեղ քննարկել ենք միայն այն հարցերը, որը որ այլ ֆորմատներում չի քննարկվում, հա, գրեթե այնտեղ հարց չի մնում, Վրաստանն էլ չի ասաց, որպես արևմտյան ազդեցության տակ գտնվող երկիր, ընդհանրապես չի մասնակցում, Ամերիկայի համար շատ կարևոր հանգամանք է, այդ 3+3-ը ուղղակի ի դերև անել է. Մյուս ուղությունը Զանգեզուրյան, ուրեմն այս Խաչմերուկն է, այսպես անվանենք, որը որ Միացյալ Նահանգների համար եւ Եվրոմիության համար խիստ կարեւոր է, որ կշրջանցի Թուրքիային եւ Ադրբեջանին, ել չեմ խոսում նաեւ Ռուսաստանին, հարավային տրանսպորտային հոսքերը դեպի Եվրոպա հասնելու հարցում։ Շատ կարևոր, եթե կարևոր չներ, անդադ այդ Զանգեզուրյան այցերը ցուցադրական ոչ Միացյալ Նահանգների, ոչ Եվրոպական դեսպանների չէր լինի։ Այստեղ համընկնում է իրենց շահերը նաեւ Իրանի հետ, որը որ հսկայական նաեւ էներգետիկ ուրեմն պաշարներ ունի եւ եթե մեկ-մեկ Հայաստանում խոսում են, ասում են, դե Եվրոպան Ադրբեջանից կախված է գազի համար, ուղղակի ծիծաղելի է։ Այսօրվա ծավալները ադրբեջանական գազի Եվրոպա մաղվող 10 միլիարդի կարգի են, 10 միլիարդ խորանարդ մետր։ Եվ նաեւ տեսակ հետ կա, որ դրանք նաեւ ռուսական գազն է, որը մտնում է կերպարանափոխում այն։ Չի բացառվում, հա, համենայն դեպս, ինչևէ 10 միլիարդ է, Եվրոպան այսօր ծախսում է 570 միլիարդ, որից Եվրոմիությունը 400 միլիարդ, բայց ամեն դեպքում Եվրոպան ենք վերցնում, որտեղ այնտեղ փոխկապակցված են շատ դեպքերում, հա, եվրոպական երկրները։ Դա, տեսնենք, 2% անգամ չի անում։ Այս նոր պայմանագրով Ուրսուլա ֆոն դեր Լայնի հետ կնքված հասցնելու են 5 տարվա մեջ միջև 18, տարավելագույնը 20 միլիարդ։ Այսինքն զորով մի 3% են հասցնելու, հա։ Ու դա մատնանշել, որ հսկայական ազդեցության լծակ է Ադրբեջանի ձեռքում, որի համար Եվրոպան պատրաստ է աշխփակել ամեն ինչ, ոչ, այդպես չի։ Այդ գազը միշտ էլ ստացել են, բայց դա չխանգարեց ապրիլին Եվրոպան ընդունեց հայկական մշակութային ժառանգության ոչնչացման շատ կոշտ բանաձևը, այնտեղ մնում էր մենակ գրեին, որ մշակութային ցեղասպանություն է իրագործում Ադրբեջանը, իսկ նման բանաձևերով է Կոսովոն անկախացել տարիներ է տևել, ճիշտ է, բայց այդպես բանաձև առ բանաձև հիմքերը իրավական նախապատրաստվել են, որ ասվի, որ այս ժողովուրդը չի կարող ապրել սերբերի բանի տակ, վերահսկողության տակ, որտեղ սերբերը ակնհայտորեն որոշել են մշակութային ցեղասպանություն իրականացնել, իրանց էլ վտարեն։ Նույնը Ադրբեջանն է անում, եւ նույնը Եվրոպան ցույց է տալիս այդ իրավական ճանապարհը, որին կարող է միանալ նաեւ Միացյալ Նահանգները, որտեղ ընդեղ էլ կոնգրեսին, ապշուտ կոնգրեսը, կենտրոնական հետախուզական վարչությանը բան արեց, չէ, պահանջեց ինֆորմացիա տրամադրել, այդ թվում ինչ կարգի աջակցություն է եղել, ամերիկյան աջակցությունը Ադրբեջանին, ինչ կարգի ներգրավում է ունեցել Արցախի պատերազմում, չէ, այդպիսի հարցեր է սկսել քննարկվել։ Շարլ Միշելի խոսնակի հայտնի հայտարարությունը, որտեղ նա ասում է, որ պետք է վերադառնալ կոնֆլիկտի արմատները մի հատ ուսումնասիրել։ Իսկ դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է գալ միջև Սումգայիթ հասնել։ Գալ հասնել ինչի են Արցախի բնակությունը, ուրեմն ոտի կանգնել, որ անկախանան Ադրբեջանից, որտեղ խտրականություն է տեղի ունեցել եւ թույլ չեն տալիս նորմալ մարդիկ իրենց երկրում ապրեն, հա, Արցախում։ Այնպես որ այդ ամենի ցույց է տալիս, որ Եվրոպան ճիշտ ճանապարհին է, այնտեղ գործընթացները գնում են Հայաստանի օգտին, բայց դանդաղ են գնում, հասկանալի է, որովհետև իրենց համար այսօր առաջնահերթությունը Պուտինի խնդիրը լուծելը, Ադրբեջանը Պուտինին ածանցյալ խնդիր է, Պուտինից կախված, Պուտինի խնդրից կախված, բայց ածանցյալ խնդիր է, որովհետև հենց որ Պուտինի խնդիրը լուծվում է, Էրդողանի, Ալիևի, Լուկաշենկոյի, Օրբանի եւ մյուս շահառուների խնդիրները միանգամից լուծվում են։ Միևնույն ժամանակ մենք տեսնենք Ռուսաստանը Մեդվեդևի շուրթերով խոսում է Միութենական պետությունից, ընդ որում ընդգծում է այդ խորհրդային տարածքները, Հայաստան, Ադրբեջան, Վրաստանն ասում առհասարակ ոտատակ ենք տալու ոչնչացնելու այն ուկրաինացիների հարցերը լուծելուց հետո։ Եվ կա այսպիսի մի տեսակետ փորձագիտական շրջանում, որ Ալիևին այդ առաջարկը արվել է, որ որ պահին դու ստորագրես Միութենական պետության համար այդ մուտք գործելը, ապա մենք քեզ ցմահ, այսպես ասած, նաև մինչև քո ժառանգները իշխանավորելու հնարավորություն կընձեռենք, եւ Ալիևը նաև դա դիտարկում է որպես պահուստային տարբերակ։
Այդպիսի առաջարկ հնարավոր է արվել է նաև Հայաստանի, ինչի բացառվում հաշվի առնելով ռուսական քաղաքականության նրբերանգները։ Ես որոշակի նման խոսակցություններ լսել եմ, եւ դա նոր առաջարկ չի։ Դա պատերազմից հետո։ Ես նկատում եմ նաև վերջին Մեդվեդևի այս հայտարարությամբ։ Չէ, պատերազմից հետո Հայաստանի առջև Բելարուս-Ռուսաստան դաշինքի միանալու այդ ճնշումները եղել են, եւ 5-40 ինչեր էստեղ ակտիվացել են։ Ռոբերտ Քոչարյանը ինչի էր հելնում ասում, այո, մենք պետք է դիտարկենք ավելի խորը ինտեգրում Ռուսաստանի հետ, այլ այդտրանց ավելի ինչ խորը ինտեգրում, կամ մյուս են ներկայացնել իրենց, չգիտեմ, Թաթարստանի հետ այն համատում, որպես տարբերակ ինչ-որ քննարկում էին։ Հա, այդ տրենդը Հայաստանը փորձի արում զարգացնել, բնականաբար, եւ այդ վտանգը Հայաստանի գլխին կախված է իհարկե, բայց ուրիշ հարց է, որ Ռուսաստանը ախր չունի այդ պոտենցիալը, այդ ռեսուրսները չունի սովետական։ Խնդիրը գիտեք ինչ ունենք, Ռուսաստանը գուցե չունի ռեսուրս այդ ստեղծելու մինի խորհրդային միություն երկում, բայց ունի այնքան ռեսուրս, որը կքանդի ամբողջ այս տարածաշրջանը եւ ոտատակ կտա Հայաստանը։ Այս է ամենավտանգը, այսինքն ոչ թե պրոցեսի վերջնակետն է կարևոր, որը ինչպես հասկանում ենք աշխարհակահաղական իրողություններով չի լինի, այլ այդ պրոցեսի ընթացքում Հայաստանի ոտատակ գնալն է ամենամեծ վտանգը։ Ես իմ խոսքում հատուկ նշեցի, որ այո, ռիսկեր կան եւ Հայաստանը պետք է փորձի խուսափել այդ ռիսկերից, որոնք գալիս են Ռուսաստանից։ Այո, իհարկե վնաս տալու հնարավորություն Ռուսաստանը դեռ այդ պոտենցիալ ունի, որ թեկուզ վնաս տա, հա, այն որ ասում է։ Չնայած հայտնի պոսլիմինյա խոց պատոպ ռուսական այդ հայտնի արտահայտությունը, ավելի շատ մյուս ասացվածքը ռուսական ես կասեմ, նիսիեմ տակ պանատկուսա, հա, այնտենց մի բան կա իրանց մոտ։ Չէ, ամեն դեպքում Ռուսաստանը տնտեսական առումով այդ կոլապսին է մոտենում, այս տարվա վերջին արդեն զգալի տեսանելի կլինեն արդեն սանկցիաների ազդեցությունը իրենց վրա, այսօր արդեն հարյուրավոր գործարաններ ուղղակի կանգնում են Ռուսաստանում, այսօր արդեն ավտոպրոմը իրենց 10%-ի հզորությամբ է աշխատում, իր ամբողջ հզորությունի 10%-ով, ընդ որում այդ որ արտադրում են իրենց այդ լադաները, չգիտեմ ինչերը, արտադրում են առանց ուրեմն տարբեր մասերի, որ պետք է մեքենային, հա, սկսած ուրեմն օթորակիչներից, հա, եւ վերջացած այդ անվտանգության գոտիներից եւ այլն։ Այնպես որ ես կարծում եմ, որ չի կարողանալու Ռուսաստանը ստեղծել ներողություն, մոռացել է անջատել։ Ուղիղ եթերի հմայքը, դուք անջատված հեռախոսով եք եթե։ Ներողություն եք ընտրում հերթը դուք։ Так։ Չի կարողանա ուղղակի, որովհետև այստեղ ուրիշ խնդիր էլ կա, ախր սովետական միությունը դա գաղափարախոսության վրա հիմնված կայսրություն էր, որի գաղափարախոսության անկյունաքարային եզրույթներից մեկը, թեզերից մեկը ինտերնացիոնալիզմն էր, ոչ թե կայսրապաշտությունը, հա, այսինքն մի ազգի դոմինանտ վիճակ չէր մնացածի հանդեպ։ Դա տիպիկ ռուսական կայսրություն է, այսինքն Ռուսաստանը ուզում է 21-րդ դարում վերականգնել 19-րդ դարի կայսրությունը, որը նույնիսկ 20-րդ դարի մարտահրավերին չդիմացավ եւ փլուզվեց։ Այ ասածս դա է, որ ասում են կոմունիզմ չսարքեցին, բայց միլիոնավոր մարդկանց վարի տվեցին, այն հայտնի այդ անեկդոտի նման, բայց այդ խնդիրը դրա մասին է։ Դրա մասին է, բայց նույնիսկ սովետական, բայց տեսեք, սովետական միությունը հսկայական մասնաբաժին էր գրավում համաշխարհային համախառն ներքին արդյունքի, հա, սոցիալիստական ճամբարի հետ 20%-ից ասում էր իր ուրեմն կարողությունները, այսօր Ռուսաստանը 2%-ի չի հասնում, հասկանում եք, ինքը մի գաճաճ տնտեսություն ունեցող նավթագազային տակառ է, որ հիմնական ու իրատնտեսությունը այդ նավթն ու գազն է արտանանում, ինչ որ գումարներ է ստանում, այն ինչ որ մի քիչ տեխնոլոգիաների հետ կապված ինչ որ արտադրություններ, դրանք հիմա փակվում են բոլորը, որտեղ պահեստամասեր չունի, տեխնոլոգիաներ չունի, աշխատողները, ովքեր տեխնոլոգիաներին տիրապետում էին, փախնում են ականդորում կապչումի հետ, ներդրողների աշխատողներն են, որ արտասահմանցին են, թե հենց ռուսները, հա։ Եվ նման պայմաններում ուղղակի ավելի շատ հոգեվարք է հիշեցնում այսօրվա ռեժիմի, ուրեմն, վարկագիծը ռուսական, հոգեվարք է հիշեցնում, որը ըստ կործանումից առաջ ցենց փորձում է ինչ-որ ճանկրտել կողքիններին, հա, վնաս տալ եւ այլն, եւ այո, դրանից պետք է փորձել խուսափել։ Նույն այս ինչ որ Արցախում տեղի ունենում, այդ ճանկրտելու գործընթացն է։ Հայաստան, Ռուսաստան, Թուրքիա, այս երանգյունին դիտարկենք, որովհետև նշեցիք ճանկրտելուն, այդ ճանկրտելու փրկողակներից մեկը այս պարագայում Ռուսաստանի համար Թուրքիան է։ Եվ ամեն անգամ մենք գիտենք, որ պատմականորեն այդպես է եղել, Թուրքիայի հետ իր հարցերը լուծելու համար Հայաստանն է, հայկական տարածքները, հայերն են զոհ գնացել։ Մենք տեսնում ենք, որ նաև հայտարարություններ են հնչում նույն Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ, նույն համագործակցության վերաբերյալ Տաշկենտում կայացած նախագիծ անվանեց Չավուշօղլուն, որ
միջած, բայց ամեն դեպքում ենթադրում եմ, որ դա նկատի ուներ։ Նա նաև խոսում է անդրադարձել է դեպ Տաշկենտում հայ-թուրքական հայ-ադրբեջանական բանակցություններին, շեշտել է, որ կապահովի աջակցությունը արևելյան Զանգեզուրի վերաբերյալ, խոսել է այդ ելույթի ժամանակ Արցախյան երկրորդ պատերազմի հետագայում ձևավորված մտնոլորտի մասին, ու խոսել նաև հենց կապուղիների մասին։ Այ այստեղ է ամենահիմնական վտանգը։ Մենք պետք է հասկանանք, որ նույն Պուտինի վիճակում գտնվում է նաև Էրդողան, իշխանությունը կորցնելու վտանգի առջև, էլի այդ նույն ճանկրտելու պրոցեսներն է իր մոտ է, բայց իր մոտ մի քիչ ավելի մեղմված տարբերակ է, ինչի, որտեղ ինքը շատ ավելի կախված է արևմուտքից, քան Ռուսաստանը, ինքը չունի միջուկային զենք, որ սպառնա արևմուտքին, ինքը հասկանում է, որ արևմուտքը, եթե կոնսոլիդացված որոշում կայացնի, ուղղակի հստակ և հուժկու ճնշումներ գործադրի Թուրքիայի վրա, թուրքական ֆինանսական շուկան պայթելու է, դրանց հետո ընդհանրապես ընդ քաոս կարող է սկսվի, որը կքշի կտանի Էրդողանն էլ իր կոմունակիստներին էլ և աստված գիտի, բայց արևմուտքը չի գիտի արդյունքում ինչ կլինի, դրա համար արևմուտքը դեռ հենց այդ կարմիր գծերը կոպիտ ասած Թուրքիան չի հատել, որ արևմուտքը այդ քայլին գնա, բայց կա այդ քայլը Թուրքիայի դեմ, այնպես որ Թուրքիան դա հասկանալով, Էրդողանը դա հասկանալով ավելի զգուշ է, մենք տեսնում ենք, որ ավելի զգուշ են։ Ունակ նույն այդ բանակցությունները Հայաստանի հետ որ գնում, իրանք հանգիստ կարող են դրան չգնալ։ Ինչի են գնում, ինչի են նույնիսկ խոստում տալիս, թեկուզ երրորդ երկրի քաղաքացիների համար բացել սահմանը, թեկուզ կարգո այդ բեռնափոխադրումների համար բացել ավիափոխադրումները, այսինքն կա ճնշում, էլի եմ ասում, այդ ճնշումը դիվանագիտական, շատեր թերագնահատում են, բայց շատ մեծ ազդեցություն ունի, երբ որ դա գործադրում են աշխարհի հզորները, իսկ այսօր աշխարհի հեգեմոնը Միացյալ Նահանգներն է, եւ եթե նա այդ ճնշումը գործադրում են Թուրքիայի վրա, դա որոշակի արդյունքներ բերում է, թե որքան կուժեղանա այդ ճնշումը, այդ էլի եմ ասում, ոչ մեկ հիմա չի կարող կանխատեսել, որտեվ շատ բազմաշերտ և բազմագործառույթ, բազմաֆակտոր, ուրեմն որոշումներ պետք է կայացնի Միացյալ Նահանգները, և դժվար է կանխատեսել, թե որ ֆակտորը ավելի մեծ ազդեցություն կունենա այդ որոշումների կայացման վրա, սկսած նրանից, որ Թուրքիան որոշ մասը, որոշ դեպքերում պետք է նաև Ռուսաստանի հետ որպես կամուրջ, որտեվ տեսեք ցորենի հարցը լուծվեց թուրքական միջնորդությամբ, այն ինչ որ Ռուսաստանը արևմուտքի հետ չէր անի, ուղղակի սկզբունքորեն չէր անի, հա, իսկ Թուրքիայի միջոցով, Թուրքիայի հետ, ինչ որ նաև բաներ զիջելով թուրքերին, որը որ ուկրաինական շատ բլոգերներ հայտարարեցին Թուրքիային դիակապտ, մարաջոր, որովհետև ինքը այդ ցորենի մեջ, առևտրի մեջ ինքը կոպիտ ասած բան է, փայ է մտնում, հա, որ ավելի թանկ է նստում այդ ուկրաինական եկամուտներից իր վրա ահագին մասնաբաժին է տանում, մի քանի միլիարդ դոլարի շահույթ է ստանալու, ուկրաինացիները դա համարում են դիակապտություն, որովհետև Ուկրաինայի դժբոխտության վրա է հարստանում, հա, Թուրքիան, բայց դե Թուրքիան հիմա այն վիճակում է, որ ամեն միլիարդ դոլարին են, որ ասում է կակա է ասում դրա համար, հիմա այս չգիտեմ Ալիևը իրեն ինչ է խոստացել և ինչ է տալիս, և մենք պետք է հաշվի առնենք, որ նույնիսկ այս բանակցությունները Հայաստանի հետ Թուրքիան կարող է վաճառել Ադրբեջանի վրա, իսկ մի քիչ ավելի մեծ զիջումներ անելու վախի դիմաց Հայաստանին զիջումներ անելու Ադրբեջանից ավելի բաներ կորզի, ինչը եղել է ի դեպ Ցյուրիխյան պրոտոկոլների ժամանակ, երբ որ ինքը հսկայական պրեֆերենցիաներ ստացավ Ադրբեջանից, ուրեմն չվավերացնելու դիմաց, և այժմ գազ ստացավ միլիարդավոր դոլարներ շահույթ ստանալով, այսինքն ինքն էլ իր խաղն է տանում, նաև Ադրբեջանի հետ իր առևտրում, և Հայաստանին շատ դեպքերում օգտագործում է Հայաստանի հետ իր բարիդրացիական հարաբերություններ հաստատելու գործընթացները, քայլերը վաճառում է այդ քայլ չանելը, հա, կամ քիչ անելը վաճառում է Ադրբեջանի վրա, մենք այդ ամբողջը պետք է հասնենք, դրա համար եմ ասում բազմա ֆակտոր, բազմա բազմաշերտ, հա, ուրեմն իրավիճակ է, որը ամբողջը պետք է հաշվի առնել այդ վերլուծությունները անելուց, որը իհարկե բավականին լուրջ նաև մասնագիտական գործ է, թինք թանկները պետք է այդ ուղղությամբ աշխատեն, մենք պետք է ունենանք տարբեր սցենարներ նաև մշակված, թե որ դեպքում ինչ քայլերի պետք է գնանք, ինչ ցավոք սրտի հլը որ չի արվում, հլը որ ոնց հասկանում ենք իշխանությունները գործում են այսպես օպերատիվ արձագանքման ռեժիմով, հա, որտեղից ինչ մարտահրավեր եկավ, ուներ օպերատիվ փորձենք արձագանքել, ինչ որ երկարաժամկետ սցենարների մշակման, ստրատեգիական տարբեր ուղություններ մշակելու վրա, ոնց որ քիչ ռեսուրս է ծախսում ցավոք սրտի, երևի համարում են, որ դրանք ավելի պակաս կարևոր են, քան օրինակ ճանապարհներ կառուցելը, որ էլի չեմ թերագնահատում, բայց մեկը մյուսից դժվար ասել, որն է ավելի կարևոր, որովհետև այստեղ մենք անվտանգության նաև խնդիրներ կարող ենք լուծել, ճիշտ ռազմավարություն մշակելով, ճիշտ քայլեր արտաքին ռազմավարությունը մշակման ինֆորմացիայի վրա, արտաքին քաղաքական քայլերը այո պետք է հիմնված լինեն ճիշտ ռազմավարական ուղենիշների վրա, իսկ ինֆորմացիան եւ վերլուծության
Այո, ինֆորմացիան նաև ստանում է ոչ միայն իշխանությունը, այլ նաև այսօր բաց բավականին դարում ենք ապրում, տրանսպարենտ, թափանցիկ դարում ենք ապրում, ինֆորմացիայի պակաս չկա, ճիշտ է, բաներ կան, որ հասանելի չեն, բայց եղած ինֆորմացիան էլ ճիշտ վերլուծելու դեպքում կարելի է շատ լուրջ ուղենիշներ մշակել, որը անվտանգությունը կամրապնդի մեջ։ Շնորհակալություն, պարոն Խուրշուդյան, հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում Արցախում տիրող սահմանային լարվածության ավելի աշխարհակահաղական լայն կոնտեքստում և տարբեր շերտերի վերլուծությամբ զրուցեցինք ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանի հետ։ Քիչ անց կներկայացնեմ լուրերի հերթական դերահոսը, թարմացված։ Մնացեք առաջին հետ։